Քանի ստորագրություն կա։ Նոր ենք սկսել, արդեն մոտ 20 ստորագրություն կա, դուք գիտեք, որ անհրաժեշտ է 27 ստորագրություն արտահերթի նախաձեռնությամբ հանդես գալու համար, ես վստահ եմ, որ շատ ավելին են լինելու ստորագրությունները, մեր ամբողջ խմբակցությունը միանալու է, ելքը միանալու է, հույս ունեմ, որ դաշնակցությունը կմիանա, հիմա քիչն եմ դաշնակցության խմբակցություն, հանրապետական որոշ պատգամավորներ, մասնավորապես Մարտունը Գրիգորյան, Շիրակ Փորոսյան եւ կարծում եմ առաջիկայում եւս այն падգամավորներ, ովքեր կողմ էին արտահայտվել արտահերթ խորհրդանական ընտրությանը կմիանան, նախաձեռնությունը շատ հստակ է, ընտրական օրենսգիրք, այն ընտրական օրենսգիրքը, որը 3 հանրապետականի սաբոտաժի պատճառով առաջին ընթերցումը տապալեց, մենք կրկին արդեն падգամավորական նախաձեռնությամբ ներառում ենք օրակարգ եւ ընթացակարգը նախատեսում է, որ ստորագրությունները քարտողարությանը հանձնելուց 5-րդ օրը միայն կարող է հրավիրվել արտահերթ նիստ։ Նշանակում է, որ 2-7 օրը, երբ որ ես այսօր ստորագրությունները կհանձնեմ, նշյալ ժամի 2-7 օրը կհրավիրվի արտահերթ նիստ նույն օրակարգով ընտրական օրենսգրքի փոփոխությունները։ Ես ուզում եմ հուսալ եւ նորից հորդորս է հանրապետական կուսակցությանը չփորձել վերջի անգամ սեպ խրել այն բարեփոխումներին, որը փորձ արվելու է խորհրդարանում, որպեսզի մենք կարողանանք այս բարեփոխված ընտրական օրենսգրքով, որտեղ հիմնական մոտիվացիան դա ռեյտինգային ընտրակարգի հանումն է, գնալ արտահերթ ընտրությունների։ Տիկին Զոհրաբյան, երևի դուք ավելի շատ շփվում եք պատգամավորների հետ, ձեր տպավորությունը ինչպիսին է 2-7 օրը, ամեն դեպքում ցես կկուտիարկեն այդ օրենսգրքը։ Գիտեք, ես միշտ առաջնորդվում եմ ռացիոնալ տրամաբանության, բայց ցավոք սրտի շատ դեպքերում մեր խորհրդարանը առաջնորդվում է իրացիոնալ տրամաբանությամբ։ Ես հույս ունեմ, որ այս անգամ կհաղթի ռացիոնալ սթափ տրամաբանությունը, որովհետև իրենք եւս իրենց բոլոր ելույթներում նշում էին, որ ընտրական նոր օրենսգիրքը իհարկե շատ ավելի ճշգրիտ, շատ ավելի արդար, շատ ավելի ժողովրդավար ընտրական ընթացակարգեր է սահմանում, քան գործողը։ Եվ այստեղ երկու կարծիք ուղղակի լինել չի կարող։ Ես հուսով եմ, որ կհաղթի սթափ տրամաբանությունը, որ իրենք չեն առանջնորդվի մանր քինախնդրության, որտեղ այստեղ անգամ կուսակցական շահել չկա։ Եթե նայում ես կուսակցական շահի տեսակետից, ապա իրենց առաջին հերթին այս փոփոխությունները շատ հարմար են, բայց այստեղ ես կարծում եմ իրենք առաջնորդվում են ամենը վերջի վատություն անելու տրամաբանությամբ, ինչը ես համարում եմ քաղաքականության մեջ ուղղակի բացարձակապես անընդունելի, բայց ես ինչպես միշտ հատկապես վերջի շրջանում խիստ լավատես եմ եւ ես հույս ունեմ, չգիտեմ ինչի, որ 2-7 օրը առաջի ընթերցումը մենք կունենանք ընդունված ընտրական նոր օրենսգիրքը։ Հանրապետականի այս արարքը գուցե նաև սեփական կշիռը ինչ-որ կերպ նորից ցույց տալու միջոց։ Ես կարծում եմ, որ այստեղ սեփական կշիռի հարց կա, ավելին ես կարծում եմ, որ այստեղ սեփական անզորության ցուցադրում եղավ հերթական անգամ, որովհետև ես նորից եմ կրկնում, ես մշտապես կարող եմ հասկանալ քաղաքական բոյկոտը, կարող եմ հասկանալ քաղաքական որևէ քայլը, եթե դրա տակ կա տրամաբանություն, կա իսկապես քաղաքական շարժարիտ եւ կա մոտիվացիա, այնինչ որ իրենք արեցին երեք, որևէ քաղաքական տրամաբանության ուղղակի չեր ենթարկվում։ Այսօր մամուլը այսպեսի հաստատվեց, այդ ուները երկու հոգի ձեր խմբակցությունից, Վարդան Ուկասյանը եւ Նապոլեոն Ազիզյանը չէին մասնակցել, ինչ որ այն համաձայնության բացարձական համաձայնության խնդիր չի եղել, Նապոլեոն Ազիզյանը խիստ վատառողջ էր, ուղակի նա շատ վատ վիճակում գնացել է տուն, Վարդան Ղուկասյանը ենթադրելով, որ 5+ քվեարկություն չի լինելու, արդեն Գյումրիում էր եւ տեխնիկապես հնարավոր չէր, որ նա հասներ քվեարկության, պարոն Ծառուկյանը, ես ձեզ արդեն ասեցի, ազգային ժողովի դահլիճում էր եւ պիտի մտներ քվեարկության, իհարկե մի քիչ ոչ հարմար արտահագուստով ես եմ հորդորել չմտնի, նշելով, որ միևնույն է, ձայները բավարար չեն, վստահեցնում եմ ձեզ, որ 2-7 օրը մենք կունենանք ընդամենը 1 բացակա, դա Հրանտ Մադացյանն է, որը այս օրերին գտնվում է Ղրիմում։ Եթե ոչ, դա ընդհանրակարգը չի նախատեսում, եթե նա ազգային ժողովի կողմից գործողված լիներ, անպայմանորեն դա կթողներ, նա անձնական մասնավոր այցով է գտնվում Ուկրաինայում, կներեք, Ղրիմում, Ռուսաստանում։